Hot Vorotan Ճանապարհն է, Սյունիքում կառուցվող 7 այլ ընտրանքային ճանապարհներից մեկը. Այս նոր ճանապարհով սահմանամերձ Vorotan գյուղի բնակիչները երթևեկում են այլ համայնքներ. Նախկինում Արահետ հիշեցնող ճանապարհը չնայած այսօր ընդարձակվել է, դարձել երթևեկելի, սակայն եղանակային անբարենպաստ պայմանների պատճառով մարդատար մեքենաների համար այն դարձել է վտանգավոր, երբեմն էլ անանցանելի։ Այստեղ դեռևս ընթանում են հողային աշխատանքներ, հաճախ սողանքների ու եղանակային անբարենպաստ պայմանների պատճառով աշխատանքները դանդաղում են։ Տեղեր կա, հատվածներ կա, որ շատ վտանգավոր է։ Ընտանիքներ են գնում է մեքենաներով, աստված չանի, մի փորձանկատրա պատասխանով ատալ։ Ուշադրություն դարձնեմ դժվար այդ հատվածների վրա։ 13-ը դարձել է 31 կիլոմետր։ Գորիսի հետ եմ ես նկատում ունեմ, Գորիսի հետ կապը։ Եվ ծախսի, եւ դժվարությունների ամեն ինչ իր վրա էլ ազդել է։ Իհարկե չես կարամ եմատես, նախքին եւ հեշտ եւ անցանելի եւ ծախսը քիչ ամենառումով, բայց ցավոք սրտի իրականությունը էս է։ Այլ ընտրանքային այս ճանապարհի երկարությունը մոտ 13 կիլոմետր է։ Ճանապարհի շինաշխատանքները մեկնարկել էին նախորդ տարվա աշնանը եւ դեռ ընթացքի մեջ են։ Պատասխանատուներն ասում են, կասֆալտապատեն միջև տարեվերջ, իսկ մինչ ճանապարհային խնդիրներին լուծում կտրվի, որոտանցիները մտահոգված են նաեւ աշխատատեղերի բացակայությամբ, ինչպես նաեւ սեփական արտադրանքի համար սպառման շուկա չգտնելու փաստով։ Արաղը քաշում, էլ հենա ձրաց։ Իսկ վաճառքը իրականացնում եք, թե մենակ ձեր տան համար։ Չէ, դա որ ուզում են տալիս եք, չէ, չէ։ Չեք վաճառք։ Ապրակա փոխանակում բան տենց էլ։ Շատ ալինում։ Մեզնից է կախված, ինչքան ուզեք, ինքան եք քաշեք։ 800 լիտր արաղից մի 200 լիտր կարաս, շատ-շատ տարեկան ձախից։ Առաջնահերթը ի՞նչն է ձեզ պետք ես գյուղի։ Ասում եմ, հիմա խողովակները դիրաստուած, որ պտի սարկին, դե պտի սարկին։ Գյուղի հնաբնակներից Էլմիրա Օհանջանյանն ասում է, բարիքներ ունեն, բայց դրանք շահույթի վերածելու հնարավորություն չունեն։ Օգնող ձեռք են փնտրում, որ իրենց անարատ արտադրանքը, թթի դոշաբը, չիրը, օղին եւ մուրաբաները դուրս բերեն շուկա։ Շատ լավ գինի վեր, այստեղի ջայլությունը, այստեղ աշխատի։ Այստեղ ամեն ինչ կա էլի, բայց հիմնականում ես առաջարկում եմ թութը, որ համ օղին քաշեն, համ դոշաբը սարկեն, համ չամիչը սարկեն, կարան արտասահմանել ուղարկեն։ Այստեղի բերքը, բարիքը ամեն ինչը կարան ուրիշտեղ ուղարկեն։ Որոտանում խնդիրների կողքին կա նաև լուծում ստացած հարցեր, այստեղ իրականացվում են սոցիալական եւ տնտեսական բնույթի ծրագրեր։ Վերջերս վերակառուցված երկհարկանի բազմաբնակարան շենքը դրանցից մեկն է, այն նախատեսված է Արցախից տեղահանված եւ տեղի կարիքավոր բնակիչների համար։ Նունե Բակունցը տարիներ շարունակ ապրել է փայտե տնակում, ասում է, նոր բնակարանը շատ հարմարավետ է։ Գործընթացը հեշտ տեղի ունեցավ։ Դե հեշտ դե ինքան որ դիմել եմ ինքը էտա զանգել են, որ ձեզել են այդ բնակարանից տվել էլի։ Հույս ունեք, որ ձեզ կտային, թե չէ։ Դե նենց կասկածանքի մեջ էի, բայց դե մի կողմից էլ հույսով էի, որ չեն անտեսի կտան։ Նորակառույց ամբողջովին վերանորոգված է շենքի տանիքին, տեղադրվել են արևային վահանակներ, ջրատաքացուցիչներ, որոնք բնակիչներին հնարավորություն կընձեռեն անվճար էլեկտրաէներգիա ունենալ։ Բնակարանն ունի 3 սենյակ, սակայն կան Արցախից տեղահանվածներ, որոնք հրաժարվում են հատկացված բնակարանից, պատճառաբանելով, որ այն փոքր է իրենց բազմանդամ ընտանիքների համար։ Տվել են, հրաժարվել են։ Չեմ ուզում, էլ փոքր է։ 8-6 երեխա, որից մի հատը հենա ծառայության մեջ, ինքն է կռվի մասնակից, վիրավորված։ Դե տա կապ չունի։ Բայց փոքր է, չէ՞, ամեն դեպքում։ Չէ, դե Արուշ գումարը տալու, դե Արուշանին խոստացել է, որ առանձին մի հատ ուն սարքելու է տա։ Համայնքի ղեկավարությունը վստահեցնում է, որ նման օրինակ ծրագրերը շարունակական են լինելու։ Շուտով համայնքում նոր բնակարանների կառուցման աշխատանքներ կսկսեն։ Մտադիր են պայմաններ ստեղծել նաև անաստապահության և գյուղատնտեսության զարգացման համար։